Բարի օր, սիրելի հերոստատիտող, բարի օր, սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Շաղիկը, և այսօր պատրաստելու ենք շատ համեղ արագ պատրաստվող dessert, կամ կարող ենք ասել նախաճաշ, կամ կարող ենք ասել կաղցրի տեսակ, որը շատ հեշտ է պատրաստում, մի թեթև կալորիներ կան, բայց շատ չէ։ Հիմա ասեմ ինչ պետք է մեզ, որ մի հատ մանրամասն իմանանք։ Այստեղ ունենք մի բաժակ մածուն, բարձ մածուն եմ օգտագործելու, այստեղ ունենք մի բաժակ սերուցք, որը հարելու ենք և դառնալու է կրեմա, այստեղ ունենք մի ճաշի գտալ կոկոսի յուղ, այստեղ ունենք մի ճաշի գտալ ժելատին, կամ կարող ենք ովևէ մեկ ժելատին օգտագործել, կամ կարող ենք պատրաստ համերով, ես էսի ընդրում եմ նարինջի ժելատինի փոշի, ես սիրում եմ միշտ դենց միրգային բաների մեջ խառնեմ մի քիչ համեր, այստեղ ունենք մի թեյ գտալ վանիլայի էքստրակտ, և այստեղ ունենք մեղր, որը մի գտալ ենք օգտագործելու, այնտեղ էլ ունենք արդեն ակրոբալի passion fruit-ի փյուրեն, որը օգտագործելու ենք մի քանի գտալ։ Սկզբում իրեն տնելու ենք դապակի վրա, ավելացնելու ենք մի քանի գտալ և հետո ավելացնել ենք ջելատինը, մի քիչ իրեն երմանենք բերելու, հետո վերջ։ Մի իմիջալոց մենք արդեն պատրաստելու ենք կրեման։ Այստեղ էլ ունենք լիմոն, մի թեթև սքվիզ ենք անելու մեր կրեմային, որպեսի տեքստուրը պահենք բալանսը։ Այստեղ էլ կանաչի ենք պետք է տնենք, դե կարանք անուխ տնենք, կամ կարանք ովևէ մեկ բեյզիլիկ տնենք, կամ կարանք սպանախ տնենք, ես հիմա այս ռոբեինի սպանախ ունեմ և սպանախ տնենք։ Այստեղ էլ պահել եմ մի հատ աղ, որովհետև մի բտղուն աղ պետք է տնենք, որ այդ համերը կտրատենք։ Իսկ ոնց ենք անում։ Ամենեն առաջ ես ուզում եմ էսը սկսենք, որպեսզի ինքը պաղի, միջով մենք էսի անենք։ Ուրեմն, սիրելիներս, ակրոբարի, passion fruit-ի փյուրեն եմ օգտագործելու, դուք կարող եք գտնել ովևէ մեկ ցանկացած միրգի փյուրե և cheesecake պատրաստել և ուրիշ ճաշեր պատրաստել։ Ես այսօր օգտագործելու եմ passion fruit-ի փյուրեն։ Այստեղ ավելացնելու եմ երկու կտալ, արդեն լավ է, մի թեթև ցածացնում եմ, որպեսի ինքը կեփի և հալի, և ավելացնել եմ ժելատինը։ Վերցնում եմ մեղրը, ուպս, ավելացնել եմ մի կտար մեղր, դե ինձ սիրելիներս, ուզում եմ ես մեղրը և մեր passion fruit-ի փուրեն մի թեթև հալի, որ ժելատին ավելացնեմ իրա վրա, պետք է դականա, որ ժելատին ավելացնեմ, և հետո կսպասենք մի քիչ սարի, արդեն մենք կրեման կպատրաստենք։ Այստեղ արդեն մենք սերուցքը ունենք, որը պետք է հարենք, հետո կավելացնենք մնացած ապրանքը։ Մոտավոր 3 ճաշի գտալ ենք ավելացրել, վրան ավելացրել ենք մի գտալ մեղր, հիմա ավելացնելու ենք մի գտալ ժելոյի տեսակ, օքե, արդեն կարող ենք ավելացնել, շատ արագ խառնում եմ, մի հատ եփենք բերում, հետո մի կողմ ենք թողում, որպեսի կրեման պատրաստենք։ Սիրելիներս, արդեն պատրաստ է, ես ուզում եմ մի թեթև սառնարան տանեմ շատ արագ, միջով կրեման պատրաստենք ինքը պաղի։ Դե ինձ սիրելիներս, հիմա արդեն սերուցքը կարող ենք ավելացնել, որ հարենք։ Վանիլա, կոկոսի յուղը, մի թեթև աղ, շատ թեթև այսպես, մի հատ խառում ենք, որ կողքերը այստեղ բերենք,
սիրելիներս, արդեն տեսակ consistency-ն կամ խտությունը մենք ունենք, հիմա ավելացնելու ենք 2 կտալ մեղր, և 2, միացնում ենք. Եվ ավելացնում ենք մարջունը։ Սիրելիներս, մի կտալ ավելացնում եմ մեր passion fruit-ից։ Մեր կրեմը պատրաստ է, բերում ենք մեր passion fruit-ի սոսը։ Ես բերել եմ այսպիսի մի բան, կարող եք դուք ուրիշ տեսակի բաժակ կամ բնակ ավելացնել, որպեսի անուշիկ լինի, և լեյերները տեսնենք։ Սկսպում կրեման ենք տնելու, կարող ենք արդեն ավելացնել։ Ես կարող ենք իրատեղը տնել, և տեստում ենք արդեն մենք ունենք լեյերներ, եթե շատ արդեն ամրացելաց էր ժելատինը, կարող մի քանի լեյեր անեք, եթե չէ, կարող եք այսպես տնել, ինքը արդեն ծաները ներքև գիշնեն և թեթևը վերև գել է։ Հիմա ստեղ ավելացնում ենք այս մեր կանաչը, և վերջ, սիրելիներս, արդեն ունենք այսօրվա մեր կախսրությունը, որը շատ արագ է պատրաստվում, արդեն եկող օրերը ամառվա օրերն, մեզ պետք է այսպիսի թեթև բաներ պատրաստել։ Ձեզ բարի ախորժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք, տեսակ ինչքան հեշտ է, այս ամեն ապրանքները և միրգերի փյուրեները կարող եք ձեռք բերել primestore.am-ից, online կամ application-ով կամ զանգով։ Ձեզ բարի ախորժակ, ցտեսություն։